Հանկարծակի հեռուստադիտողներ, եթերում կրկին հեռուստաշփոթն է եւ ձեզ ենք ներկայացնելու այս հեռուստատեսային շաբաթից հետաքրքիր դրվագներ։ Եվ այսպես աշխատանքից հետո հեռուստացրագիրը Իննա Պետրոսյանի հեղինակությամբ այս շաբաթ հյուրընկալվեց նույնպես մեր գործընկեր Հունան Թադևոսյանի տանը։ Ես ապրում եմ քույրիկիս հետ այս օրերին, մայրս էլ է այստեղ, բայց ապրում եմ հիմնականում քույրիկիս հետ, նա ուսանող է եւ այստեղ ապրում ենք մինչեւ իմ ընտանիքավորվելը։ Եվ երբ է նախանշվում, որ այս բնակարանը տանտիրուհի ունենա։ Ամենաշատ տրվող հարցը, եթե անկեղծ ասեմ, ամենաշատ տրվող հարցն է, բայց հայտնի խոսք կա, որ նրանք ովքեր կարողանում են սպասել, միշտ գտնում են ամենալավին։ Իսկ ես արդեն ընտրությունը կատարել եմ, առաջարկությունն արված է, համաձայնությունը ստացված է։ Մնում է հետագա քայլերը։ Հեռուստադիտողին թողնենք այդ ինտրիգը։ Այո։ Դա արդեն ապագայում կլինի։ Այո, շատ ուրախ եք այդ փաստի համար։ Ունակ ես ճանաչելով գիտենք, որ դու օրվա ընթացքում բարձրաձայն երգելու երգեցողության պահեր ես ունենում այս տան մեջ, եթե այո, հարևանները չեն բողոքում քեզ։ Բացարձակ ընդհակառակ միշտ լսում են, որովհետև ես չեմ կարողանում լուր ապրել այստեղ, որովհետև ես ինքս տրամադրություն սիրող մարդ եմ։ Կարող է շատ հաճախ նստեմ համակարգչի վրա աշխատելու ժամանակ 5 րոպե ընդմիջում, դա երկի ժամն է։ Ժողովրդական երգեր, մի խոսքով, տարբեր երգեր երգեմ բարձրաձայն։ Մարտակերտի շրջանի Կոճողոտ գյուղն է մեր գյուղը, ես այնտեղ եմ ծնվել, մեծացել եւ դպրոցը այնտեղ ավարտել, բայց ավարտելուց հետո այստեղ ընդունվել եմ համալսարան, ավարտել, աշխատանքի անցել եւ հասկացել, որ իմ հիմնական աշխատատեղը կարող է լինել միայն Ստեփանակերտում։ Ես կարող եմ ինձ գտնել միայն այստեղ։ Կողքի հայացքով այսպես նայելով կարող եմ ասել, որ քո կայացումը շատ դյուրին անցավ։ Դու այսօր ճշգրտենք բավականին ճանաչված անհատ ես մեր հասարակության մեջ, հեռուստաընկերող ես եւ այլն։ Այդ ճանաչվածության զգացողությունից խոսենք, անհամեստություն մի արա եւ խոստովանիր, որ քեզ համար հաճելի է լինել ճանաչված։ Հաճելի է լինել ճանաչված, եւ դրանից ես չեմ ուզում առիթավորվեմ, որովհետեւ ինձ համար մարդկային արժեքները ամեն ինչից վեր են։ Ես շատ հաճախ եմ ընկերական շրջապատում, անգամ ձեզ հետ, շատ անգամ երևի լսած կլինես, ես միշտ ասում եմ։ Թող ես ասեմ, մեր բոլորի հեռախոսի կոնտակտներում քո համարը գրանցված է որպես համազգային աստղ։ Այո, դա արդեն հիմքում ընկած է առողջ հումորը, կատակը, որովհետև ես դա ասում եմ միայն իմ ընկերների շրջապատում, իսկ դրսում արդեն հասարակության մեջ նման ձևից չեմ դրսևորում, որ ես հայտնի եմ, ես աստղ եմ, ես ճանաչված եմ։ Մենք 5 երեխա ենք եւ փոքր տարիքում գուցե մի քիչ չէի հասկանում, թե դա ինչ արժեք ունի, իսկ ավելի հասուն տարիքում հիմա հասկանում եմ, որ քույրերն ու եղբայրները դրանք մարդու ամենամեծ հարստությունն են։ Ցավոք երկու եղբայրս հիմա այստեղ չեն ապրում, հայրենիքում չեն, Ռուսաստանում են ապրում, բայց ես եւ երկու քույրերս այստեղ ենք ապրում։ Գյուղի հետ քո կապը միշտ կա։ Միշտ կա։ Այդ ծանրաբեռնված օրակարգով հասցնում ես նաեւ հարազատ գյուղ։ Հասցնում եմ ոչ հաճախ, բայց երբ որ ազատ եմ լինում, իմ ամենասիրած մանկության անկյունը, ինչպես նշեցինք, ես շատ հաճախ եմ լինում այնտեղ։ Օգնելու կարիք կա՞ քո բրոկոլին հատելու։ Ոչ, հիմա բրոկոլին պետք է նորից դնենք գազօջախի վրա։ Իսկ միջև բրոկոլին եւ միսը կխաշվեն, ես ձեզ համար այդ պահին կպատրաստեմ նաեւ սուր։ Գիտեք, քաղաքաշինության նախարարությունը իմ գործընկերները միշտ ասում են, որ իմ պատրաստած սուրճի համն ուրիշ է։ Ինձ համար կյանքում գոյություն ունեն երկու արժեք՝ սեր եւ խաղաղություն։ Դա իմ ինձ համար արդեն վաղուց դարձել է կարգախոս։ Սերը հանդեպ մարդու, ես շատ մարդասեր մարդ եմ։ Սեր հանդեպ մարդու, սեր հանդեպ ընտանիքի, հայրենիքի վերջապես եւ իհարկե սեր շրջապատի նկատմամբ, քաղաքի նկատմամբ, յուղի նկատմամբ։
սերը նաև այն է, որ հանդեպ օրինակ քաղաքի կամ բնակավայրի, երբ որ հանրային գույքը չենք փչացնում, պահում ենք, երբ որ տեսնում ես մեկին, որ փորձում է հանրային գույքի հանդեպ անտարբեր է, փորձում ես նրան դաստիարակել, թեկուզ քո խոսքով, ժպիտով, քեզ համար եմ հավաքել հազար գույնի ծաղիկներ, որ քեզ բերեմ սիրուն ջան, չեք նախ կուրծքը զարդարեմ։ Ես չգիտեմ ամուսնանալուց հետո խոհանոցի պարտականությունը կլինի ինձ վրա, թե չէ, գիտեք ինչի համար եմ ասում, որովհետև շատ եմ սիրում, չեմ կարող համակերպվել, երբ որ չգիտեմ հիմա եմ ասում, ամուսնանալուց հետո ինչպես կլինի, արդյոք կարողանամ խոհանոցը վստահել իմ կնոջը եւ նաեւ իմ շորեր հարթուկելու այդ դժվար պարտականությունը կվստահեմ նրան, թե ոչ, որովհետեւ ամենից սիրում եմ պատրաստել ես ինքս։ Միշտ հյուրասերու, միշտ բարի, միշտ սրտաբաց Ղարաբաղցին, միշտ հյուրասեր Ղարաբաղցին։ Ու տեսնի արդեն պատրաստ է։ Համեղ բուրում է, վստահ եմ, որ համն էլ այո, լավ է լինել։ Բաղադրատոմս ասեմ։ Ընթրիքի հետ միասին ես ձեզ նաև գինի կհյուրասիրեմ։ Բարի ախորժակ։ Սովետական տարիներին խառատագործի արհեստը ամենապատվավոր արհեստներից մեկն է։ Այսօր էլ այն գոյություն ունի, միայն քչերը գիտեն այդ մասին։ Բանու գործի բացահայտումները։ Այժմ մենք Ստեփանակերտում, չնայած արդեն խորհրդային տարիները չեն, ունենք անհատ արհեստագործներ, արհեստավորներ, խառատագործներ, ովքեր շարունակում են զբաղվել իրենց արհեստով եւ պահպանել են այն հմտությունները, որոնք կարողացել էին վաստակել խորհրդային տարիներին։ Չնայած մեր դեպքում այդ արհեստավորներին պետք է բեղել, գտնել բարեկամների, ծանոթների եւ այլ միջոցներով։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Կարելի է հարցնել, ինչպես է կոչվում ահա այս հաստոցը եւ ինչպես է ընդհանրապես գտել սա։ Հաստոցը կոչվում է Խառատային ունիվերսալ հաստոց։ Հոն։ Ինչպես է ձեռք բերել։ Չէ՞ որ սրանք ժամանակին գործարաններում էին։ Նվիրյալ։ Առավ չեմ նվիրյալ։ Բավականին թանկ արժեն, եթե չեմ սխալվում։ Դոլարով մի 3000 դոլար։ Շատ չէ։ Սրանք որ թվականի են։ 1977 թիվն է։ Որտեղ էին արտադրվում։ Ղազախստանում։ Ղազախստանում։ Իսկ կան ժամանակակից արդեն այսպիսի հաստոցներ։ Բենավ կոմպյուտերով նայեմ, կան ավելի կատարելագործված հաստոցներ, բայց ճիշտ ասած չեմ տեսել։ Հիմա վարպետ, ի՞նչ գործ ենք անելու, ի՞նչ աշխատանք է կատարվելու եւ ի՞նչ է մեզ դրա համար պետք։ Սարքը մենք սարվադրությամբ գյուղատնտեսական տրակտերի գութանի համար երկար բոլտ էր։ Այդ ի՞նչ ասեմ, սկսեմ սարքելը։ Արդեն կարող ենք սկսել, ես ինչով կարող եմ ձեզ օգնել։ Դու ինքան որ նայես։ Ցանկանում եմ նաև սովորել եւ իհարկե եթե ձեզ աշակերտը դիմի, ինչ կարաչարկեք, ինչով կարող է ձեզ օգնել եւ ինչից պետք է սկսի։ Սկզբից սովորածնում եմ տեխնիկա բեզապասնաստը մի քիչ պենալի վտանգավորը։ Պետք է կանոնները պաշտանի անվտանգության, որ իրամին վնաս չպատճառի, թևիշ չբռնի, պետք է այս կոճակները, շորերը պիտի մի քիչ պեննին, ոնց են ասեմ, հավաք լինի։ Վարպետ, քանի տարի է արդեն այս մասնագիտությանը տիրապետում եք։ 17 տարեկանից եմ սովորել Երևան քաղաքում, մի տարի աշխատել եմ Երևան Կոմիտասի վրա, ֆրեզերնի զավոդա առաջ եղել, մի տարի աշխատել եմ, հետո կեցալ բանակում եմ մի 6-7 ամիս աշխատել այդ մասնագիտությամբ, բանակից եկել նորից պաստայնի իմ գործուսա, առաջ հիմնարկների մեր աշխատեմ, հիմա արդեն մեծացել եմ, իմ համար եմ աշխատել։ Ընդհանրապես շատ եմ լսել, որ խառատագործների մասին ասում են,
նրանք կարող են երկաթից մարդ պատրաստել, միայն շունչը հոգի չէ կարողանում դնել նրա մեջ։ Որտեղից է գալիս այդ զրույցը, այդ ավանդազրույցը, ես կասեի։ Ես ինձ արհեստա, որ ամեն ինչ կարամս սարքես, ես պարզ ասիմ, որ ես շարժումը սկսեց, թուրքերը ռուսների միջոցով զենքեր, մենքեր, սա հավաքեցին, որ արդեն դրությունը լարացավ, լարվեց, արդեն մենք ենք սկսել զենք սարքել, զավոտում սկսալանք զենք սարքել, ու բոյ զենք, կարաբին, հրացան, պիստալետ, գրանատ, մինա։ Մենք արցախցիներս ընդհանրապես բարձրագույն ուսում ստանալու սիրահար ենք եւ ձգտում ունենք դեպի բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Ինչպես եղավ, որ դուք ընտրեցիք արհեստ։ Ամեն մարդ ինչ սիրում է նայ անում, ինչ ձգտում ունի նայ անում։ Օրինակ, ինձ ձգտումս երեխա ժամանակվանից երկաթն եմ սիրել։ Իսկ որտեղ եք տեսել այս արհեստ իրենից ինչ է ներկայացնում, այդ սերը, այդ ձգտում ինչպես է առաջանում, երևի ինչ-որ մեկ օրինակ է ծառայել կամ ինչ-որ դեպք։ Երեխա ժամանակ մեր, ես գյուղում էի առաջավորում, Բերդաշեն գյուղում, երկու անգամ երեխա եմ փոքր, մի 12-14 տարեկան, պրոստո երկու անգամ մտել եմ, տեսել, պրոստո դուրս է եկա այդ գործը, ով սկսալ մարդ։ Չեմ ասում, որ Հարստանում ես ես ինչ, բայց նորմալ տունս պահամ, թորնիքներ են ինչ ուզում են կարմ անիմ, աշխատում, ասենք թե ձմերը մի քիչ քիչ ալնեմ, այդ քիչի կոչումը սկսում է 300 հազարից լի, 300, 400, 500, այն սեզոնի ժամանակ, որ կոմբայնը մտնում են օրինակ վենի, են արտերը հնձել ու դեմ, այդ երկու ամիս կամ ամիջով 600 հազար։ Յուրաքանչյուր մարդ ինքն է ընտրում իր կյանքի ապրելու բանաձևը, որքան մարդ այնքան էլ ապրելու բանաձև, կարևորը, որ դրանք սխալ չլինեն։ Հին սովորությունը, տոնը սարքում է, որ այդ տանը հրախացում է, ընտանի տերնա, զարգանա, սերուն տորվա, այդ ակյանը, մարդ կյանքը այդ է, ծարը պարտադիր պիտի տնգի, որը հետև համ բերքա տալի քեզավոքութ, համ հետև քուր խոցու կութորներին կծարայի։ Մարդը դրանով է, պիտի սերուննեն տա, որ ինքը ազատ խճով դեպի են աշխարհին է, որ իմանալով, որ իրան հետևին է դյուրան սերունդ ունի ու ծուխը ծխելու են, ազգը գոյատևելու է։ Ուրիշ ձև չկա, այդ է ձևը, որպեսզի գյուղը կոչվի գյուղ, գյուղը ապրի, զարգանա։ Սահմանն էլ պիտի պահվի, հողն էլ պիտի մշակվի, մրցակադագիրի տենցա։ Առաջ սահմաննա նոր մնացած։ Ընդհանրապես ակնաբերդը հին հայկական գյուղը, հետո գյուղը պիտի շենացվի, եթե գյուղը չշենացվի, այդ գյուղը մարդ չապրի, այդ հողնալ չի ոչ մի պյանի պետքը։ Մարդ պիտի կե այդ հողը մապրի, այդ հողը ինչ ասեմ մշակի, որպեսզի այն թեզա սերունդու կարմատավորվի, կտեռնա ինքը հենց ականաբերձի։ 95-6 թվերից ապրված ես ծառը, պիտի շենացնենք, ակնկալելա, որ մի օր քաղաքականություն կփոխվի,
մի բան կլինի, քինենք մեր հայրենիքը։ Շահումյան, ամեն օր այդ ամտածմունքը, որ մի օր պիտի այդ բանը լինի։ Կամ կրով կլինի, կամ չգիտեմ, խաղաղ պայմանագրով կլինի, 100% մենք դրա սպասում ենք ու հավատում, որ մի օր կլինի։ Ամեն ինչ վերաբերմունքից է, ամեն ինչ համեմատական է։ Մարդն էլ է այնպես, մեկի հետ եթե ընկերություն ես անում կամ դու անում ես ու չես ստանում պատասխան, տես մեզ անտարբեր է, արդեն կամ ընկեր հետ պիտի փոխես, կամ նրա հետ ընկերություն չպիտի անես։ Ամեն ինչն էլ տենց է, համեմատական է։ Պիտի տաս ու չսպասես, որ ինչ-որ բան պիտի դու ստանաս, պիտի չսպասես, ինքը իրան պիտի գա, կյանքի օրենքը հետա։ Եթե մարդ ուզում է մի լավություն անի, ինքը պիտի իրա մի քիչ նեղություն տա, որպեսզի լավություն է, թե չէ չես կարող անես։ Ասենք մի հարևանում մի բան ես տալի կամ ինչ ես անում, այսինքն դու քեզ նեղություն ես տում ես, ու չսպասելով, որ ինքը կարող է ինչ-որ մի ձևով վերադարձնի կամ այդ է կյանքի բան։ Մարդ, որ այդ լավություն անում է, ինքն էլ է իրա մի քիչ բավարարված ազգում, այսինքն կարած ինչ-որ մեկի լավություն ես, չի կարա մարդ այնպես ապրի ինքնամփոփ, ինքը իրանով, տես կյանք, դա կյանք չի, դա չգիտեմ, էտի երևի անասուններն էլ չեն այդ կյանքով ապրում, էլի մի բան անում են։ Պարտադիր պիտի հավատաս ինքդ քեզ ու քո ընկերներին, հույսը դնես քո վրա ու քո ընկերների վրա, և պարտադիր ինչ գործ բռնես, անպայման հաջողության կհասնես։ Բաց քննարկում, բաց տաղավարում, այս անգամ արդեն զբոսաշրջության վիճակի և զբոսաշրջության զարգացման հեռանկարների մասին։ Արդեն մի քանի տարի է, ինչ զբոսաշրջությունը հրճակված է որպես մեր պետության տնտեսության գերակա ուղություններից մեկը։ Եվ պարոն Շահվերդյան, հաշվի առնելով ձեր երկար տարիների գործունեությունը այս ոլորտում, պետք է խնդրեմ ձեզ մի փոքր տվերլուծություն այս տարիների ընթացքում, ինչ է արվել այդ ոլորտում և ինչ տեմպերով ենք առաջ գնում։ Մեր երկրում զբոսաշրջությունը գերակա տնտեսական ճյուղ է հայտարարվել շուրջ 11 տարի առաջ, ու այդ օրվանից մինչև այսօր մենք բազմապատկել ենք, կարծեմ 5 անգամ զբոսաշրջիկների թվականակը Արցախ այցելող, խոսքը միջազգային զբոսաշրջիկների մասին է։ Իհարկե պետք է ընդգծել, որ այն ֆինանսական ներդրումները, որը պետությունը կատարում է մինչև այսօր և կատարում է կատարյոս երևույթի ապագայում, շատ փոքր է համեմատ այն եկամուտների, որը բերում է զբոսաշրջությունը մեր երկրի համար, բայց դա մի քիչ այլ խնդիր է։ Մենք այսօր կարող ենք վստահորեն ասել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը զբոսաշրջային միջազգային շուկայում իր ուրույն տեղը արդեն ունի։ Ինչ ներուժ ունենք մենք զարգացնելու որոշակի զբոսաշրջության որոշակի ճյուղեր և այս տարիների ընթացքում որքանով են դրանք այդ ավանդական ուղություններին փոխարինելու գալիս ավելի նոր արարական ուղություններ զբոսաշրջության։ Ուրեմն երևի գաղտնիք չեմ բացելու, որ ասեմ Արցախը հիմնականում այսօրվա դրությամբ հիմնականում զբոսաշրջիկներին գերում է իր պատմությամբ, մշակույթով, իր ավանդույթներով, այսինքն այստեղ ունենք զբոսաշրջության մի տեսակ, որ ընդհանրական կարող ենք ձևակերպել որպես ճանաչողական զբոսաշրջություն, որի մեջ ընդգրկում է թե մշակութային տուրիզմը, թե էթնոտուրիզմը, թե տուրիզմի այլ տեսակներ։ Սա այն ճյուղներ, այն տեսակներ, որը երկար տարիներ բավականին ակտիվ և լայնորեն տարածվում էր Արցախում, և այսօր տեսնում ենք ինչ շատ հետաքրքիր արդյունքներ ունենք այդ մասով, որովհետև հենց զբոսաշրջիկների քանակի աճը միջազգային խոսում է այն մասին, որ այդ տեսակը պահանջված է զբոսաշրջային միջազգային շուկայում։ Բայց դրա հետ մեկտեղ նախորդ տարի սկսեցինք նաև մտածել զբոսաշրջության այլ տեսակների զարգացման մասին, արդեն բացի մշակութային ճանաչողական տուրիզմից ունենք 4 այլ ուղություններ, որոնց ուղությամբ արդեն իսկ տարվում են աշխատանքներ։ առաջինը դա արկածային տուրիզմն է, և իհարկե Արցախի բնությունը, լեռները,
բնական միջավայրը թույլ են տալիս մեզ զարգացնելու այդ ուղղությունը։ Երկրորդը դա գաստրոտուրիզմն է, որը եւս իհարկե Արցախի խոհանոցի ավանդույթները թույլ են տալիս մեզ որոշակիորեն ծրագրեր մշակ, որոշակի ծրագրեր մշակել եւ այդ ուղությամբ եւս աշխատել։ Երրորդ ուղությունը դա ագրոտուրիզմն է, որը արդեն իսկ սկսել ենք ագրոտուրիզմի վերաբերալ ծրագրեր, առաջին հերթին իհարկե հմտությունների զարգացման, հմտությունների ներդման միջոցով։ Չորրորդ ուղությունը դա իրադարձային ቱրիզմն է, որը եւս ակտիվորեն Արցախում զարգանում է։ Ես ցանկանում եմ մի հարց եղել ձեզ, արդյոք մենք չենք կարող զարգացնել լեռնադահուկային ቱրիզմը, արդյոք չունենք պայմաններ դա զարգացնելու համար, դա էլ կարող է ազդել, որ ձմռան ամիսներին այստեղ ավելի շատ զբոսաշրջիկներ այցելեն։ Շնորհակալություն։ Եթե լինեն այնպիսի նպաստավոր պայմաններ, որ ներդրողները կգան հասնեն Արցախ, համապատասխան ուսումնասիրություն կանեն եւ կհասկանան, որ այս կամ այն տարածաշրջանը հարմար է լեռնադահուկային կամ ձմեռային սպորտի տարբեր տեսակների զարգացման համար, ապա մենք անպայման դա կդիտարկենք, անպայման մեր աջակցությունը կցուցաբերենք, բայց այսօրվա դրությամբ ցավոք սրտի նման նախապայմաններ դեռ բացակայում են։ Երկրից դուրս բնակվող մեր հայրենակիցները հայրենիքի ու հողի կանչով հաճախ են լինում այստեղ, իսկ իմ գործընկերուհի Լիլիթ Գասպարյանը անշուշտ նրանց հետ հանդիպելու և զրուցելու առիթը բաց չի թողնում։ Առաջին անգամ 2009-ին եկել եմ Բուենոս Այրեսեն, 2025 հոգինոտ այսպես իմ երջախում պյանդամներով հետագզանա։ Երևան այցելացինք, հետո Արցախալ բեգերվորով մնացինք։ Ինչ է տալիս Արցախը ձեզ։ Արցախը կարծեմ մեր ժողովրդի ամենահերոսական վայրերը մին է։ Մեծ հերոսներ դված է Արցախը, որ արդեն Արամ Մանուկյանը, որ շուշեցի էր, Արցանը տեսանք այս անգամ ուրախությամբ, ավելի ճիշտ ուրախությամբ եկանք, որ Արցան պիտի տեսնենք, լոգարիք, որ Արցան թրվեր է, բայց պիտի ասեմ, որ ամեն դեղերը դու իմ բանը լսի, հոսալ պիտի ասեմ, չէ, շփախտաբար չդիմավորեց Արցանը, հետո վայրը, որ թրված է, այդալ չդիմավորեր, քանի որ Հայաստանի հիմնադիր է, այդպես ակրված է և ճիշտ է այդպես է, որով հիմնադիրի դեղը Հայաստանի հրապարակի վրա պետք է ելա, Հանրապետության հրապարակի վրա, հիմնադիրի դեղը հոն է, Արցանի դեղը, ուր որ նախապես ուրիշ հիմնադիրի Արցանը կար։ Ինչ է փոխվում Արցախում, եթե համեմատում եք։ Գործում ավելի շուտություններ տեսա այս անգամ, այո, ինձ 10 տարի հետո գուկամ այդպես, որ բավական փոխված տեսա։ Որքան կարողացել եմ, իմ արվեստը ծառայեցրել եմ հայապահպանության նպատակին, խոստովանում է Ժան Ալմուխյանը։ Ժան Ալմուխյանի ստեղծագործությունը հայրենիքի ու մայրենիի մասին է, ինչպես ասում է նա, հեռավոր Արգենտինայում կարողացավ հիմնել ու պահել հայկական երգչախումբ, որը մի փոքրիկ հայկական կղզի է։ 1947 թվականին տեղափոխվել է Բուենոս Այրես, որտեղ ստացել է երաժշտական կրթություն հանրահայտ երաժիշտների մոտ։ 1957 թվականից հիմնել է տեղի հայ երաժշտության բարեկամներ ընկերությունը և Արաքս երգչախումբը, որի գեղարվեստական ղեկավարն է։ Նրա ղեկավարությամբ երգչախումբը կատարել է շուրջ 400 հայկական, արգենտինական և այլ ազգերի երաժշտություն, հանդես է եկել համերգային շրջագայություններով, արժանացել է պետական պարգևների ու մրցանակների։ Կոմպոզիտորը հեղինակել է երգչախմբային, կամերային, մեներքեր, ջութակի կոնցերտ, դաշնամուրային երգեր։ Իմ ամենասիրած գործերս մեկը Զարթոնքն է, որ վերջերս գրեցավ, երգեցինք հայ ժողովրդի 100 տարվա վերջի պատմության վրա գրված է, Խաղաղ Քյուղը, Համեմարդ Կաշխատի իր գործերով հանգարց, Ուխուժեն բայրակ թշնամիները, Չարտը կսկսի, Ադյան Պոչը նվակը գուտա դաշնամուրում օրկեստր, անգե դո ժողովուրդը ավազներ ուրակը կալե, կամաց կամաց, ատտեղ անդեղ կայլերը գլսես տում իր բալով նվակով տամ, և հանգչեցեք դուք այդ ծայդը գլսյուր, այդ մարմինները հանգչին, մեր ազները և այլն,
երգինքը աստղեր ամենա գուլան դամպսքը հետո գուկա պաշապարան գարգիլ սարդարաբատ գրիվ էր սկսի այո մետո ուխրնչեն շեպորները աղթանակ գուկա իսկ են վերջի ծնձա ծնձա այոց աշխար իմակվան այդպեսի այո գրիվ ադիկ եմ սիրած ամենա սիրած կորդուս պիտել Ինչպիսին է անցուդարձը մայրաքաղաքում, ինչ է փոխվել Ստեփանակերտում կամ ինչ կարող է փոխվել, այս հարցերը անշուշտ հետաքրքրում են յուրաքանչյուր ստեփանակերտցու։ Այս հարցերի պատասխանները ստանալու եւ հետաքրքրությունը փարատելու լավագույն տարբերակը մայրաքաղաք հաղորդումը դիտելն է։ Կարևորը որ հա լիստի ամեն ձևի քաղաքը Ստեղաշենգյանը մաքուրանը մաքուրուկպահը դրա հետ է մուկ ամեն ինչնալ անումը շատ է փողը դեարքը առաջները մեր պարկը լալայ անե ծորեն կողքը դա գլալ քինալիս երեխա ողտերես մանկյալիս հետ է պիտաչոկ են տեղը սուդի շենքալաստը շկոլնալաս շենքերնլալ Քանդիլ ավլայնացնել եկալ այդ դեռ։ Մցալ մալևանում 45 թվականից ստեղ եմ քաղաքում։ Եթե համեմատը բառաշուա Սեփանակերտը եւ հիմնվա մեծ տարբերություն, եւ մեծացել է, եւ զարգացել է, եւ ուժեղացել է, եւ գեղեցկացել է։ Ռոբակոծում էին, գդակոծում էին, անընդհատ մարդիկ վախով են շարժում, եղել է զոհեր, Ոտքի կանգնել նորից։ Ոչ թե ոտքի կանգնել, այլ ավելի ապրապտվեց, ավելի ջերսկացավ, ավելի լավացավ, ճերշիրը փոխվեց։ Ասֆալտապատալն դներ վերանորոգալն, եսիմ ջերսկացրալն մեր միտաչոկ էս հալինալ, մեր միտաչոկը մարդը չի կրելիս կանգնել։ Կանաչապատալն ծառեր ջերսկացրալն, մեր քաղաքը ավելի օրեցուր ջերսկանում է։ 2000 թվականին վերաբնակեցվեց Մարտունու Վազգենաշեն համայնքը։ Ապագան կարծես թե խոստումնալից էր, բայց խնդիրները օրստորե շատացան եւ այսօր արդեն անհնարին է լռել։ Անդրանիկ Բաբայանը առաջինն է եղել, ով մասնակցել է Վազգենաշենի կազմավորմանը։ Դեռ ավելին, հենց նրա նախաձեռնությամբ է բնակավայրի վերաբնակեցումն իրականացվել։ Երկար պատմում է բնակեցման, այնուհետև երկու բնակավայրերի միավորման ու Վազգենաշեն անվանակոչման մասին։ Զարգացման ու շենացման հեռանկարով էր ի սկզբանե։ Սահմանամերձ գյուղերի վերաբնակեցման պետության ծրագրով 50 բնակարանի կառուցմամբ սկսել է այստեղ բուրըն կյանքը, սակայն այսօր տարիներով կուտակվածը նաև նրան է մեծ անհանգստություն պատճառում։ Այլևս անհնար է հաղթահարել գյուղի առջև ծառացած հիմնախնդիրները։ Ջրի խնդիր ունեն, ճանապարհի եւ այլն։ Սրանց մասին հետո, բայց բնակիչների մեջ մասսայական բողոքի ալիք է բարձրացել տանիքների հետ կապված։ Բնակիչների բողոքների դեմ համայնքապետ Նանզոր է։ Գալիս են բողոքում են իրենց տանիքների հարցի վերաբերյալ։ Այդ տանիքների հարցում բնակիչները ճիշտ են, որովհետև հիմի նաև մենք հատկապես այս ժամանակաշրջանը ինչքան առանձնատներ են կառուցում, բոլորի տանիքները լրիվ ուրեմն թիթեղից են։ Իսկ այդ ժամանակ ազբեստի այդ թիթեղները արդեն չի արդարացնում եւ ուժասպար է ելել եւ անձրևների եւ քամիների պատճառով արդեն կոտրատվում է եւ մարդ ուզում է բարձանալ, որ արդեն իր տանիքը ինչ որ վերանորոգմանի չի ստացում։ Կոտրվում է, անգամ մի քանի դեպք եղել է, որ այդ կտուրից ներս անգել։ Ես առաջարկել եմ, որ միանգամից իսպար այդ հարցը լուծվի եւ դիմել ենք մեր վարչակազմի ղեկավարին, դիմումներ ենք հավաքել, այդ դիմումները քաղաքաշինության բաժնից եկել են, գրառել են, վերցրել են։ Եվ այդ տրան պատասխանը եկել է, որ դիմել ենք կառավարության, երբ որ ծրագիրը լինի, դրա վերաբերյալ մենք ընթառաջենք։ Մասամբ ստացել են բնակիչներ, իհարկե մենք էլի շնորհակալություն ենք հայտնում, որ օժանդակ է կառավարությունը միջոցներ ա ձեռնարկել, մասամբ ստացել են եւ նրանք այդ կտուրները փոխել են։ Վալերի Ավետիսյանը 2003-ից է ընտանիքով Ստեփանակերտից տեղափոխվել Վազգենաշեն։ Բնակարանային հերթին երկար սպասելուց հետո որոշումն այստեղ տեղափոխվելն էր։ Հիասթափությունները հաղթարելով սեփական ուժերով այստեղ ապրուստ են ստեղծել։ Դժգոհում է քայքայված տանիքից, հարևանների նոր տանիքները տեսնելով նախանձախ ընտրություն է առաջանում, ինքն էլ սպասում է պետական օժանդակությանը։ Տեմ քրիշա չկա, սա կուտրատածա, 1.3 միլիոն փողոմ տերա, ռեմոնտներ նրա,
մենք ցախ պատերին է եշտած խոնավությունից։ Եվ ամորակ շիպերդելա, պերալ ընտխալ, է ձևի տներ չեն տամ ժողորդին։ Պատրաստի տուվալը մեջ հապ հիլի ելել, մեջ իմ պենալ լող կուտորատաս, ծրև եկած, սվաղլենք հայնդվեց, ռմոտն եմ ու կկարա։ Ես գրիշիմի տրհետ էի ասում, որ թիթեղոտան փոխինք։ Ուսանել եմ նացած են ներին ու տուվալն եմ մերնել տան։ Անձրևն է թափվում տակը, հետո լսվում տոնը։ Զրույց եմ սկսած, ստեղ ինչ արել, հայատում ես եմ պենչել էլ, մաքուր հող էլ, տոնն էլ դպրոց շենք էլ, մին տարի ստեղ ես երկու շենքը դպրոց էլ էլ, վիճակը վիճակ չել էլ, դե մեր ուժերով մի կերպ սարքել ենք ապրում ենք միջին։ Գյուղում մի մասին պետությունն օժանդակել, նոր թիթեղներ է հատկացրել, բնակիչների մի մասն էլ մնացել է կոտրատվող տանիքների տակ։ Անդրանիկ Բաբայանը անարդարացի համարելով այս մոտեցումը հարցի մանրամասներն է ներկայացնում։ Տարակարծիքը անընդհատ ինձ է միշտ հուզում և ինձ է միշտ անհանգստացնում։ Դրա համար ես մի քանի անգամ դիմել եմ, որ խնդրում եմ իսպառ մի հատ լուծում տան։ Եվ եթե լուծվելու է, լուծվի, եթե չի լուծվելու, կտրուկ ասեմ, որ չի լուծվելու, թող ժողովրդել, այլևս չանհանգստանա։ Հարցը բարձրացրել, սակայն անտարբերությունից ավելի են վրդովվել վազգենաշենցիները։ Ձմեռն ուր որ է կհասնի, նորից վատթար տանիքների տակ դիմանալ չեն ուզում։ Դիմումների ստորագրությունների թանակը չի հասցնում չորանալ, բայց բոլորն էլ անպատասխան։ Այսքանն էինք այս շաբաթ առանձնացրել ձեզ համար, կհանդիպենք հաջորդ շաբաթ, մինչ հանդիպում։ Thank you.